Բիզնեսը սրա ձեռից ես վերցնում, եթե ունես քո լծակները, այն բիզնեսը նրա ձեռից ես վերցնում։ Ինչ ուզում եք, ասեք, ինչ պայման, ինչ նպատակով է դա անում, դա կարևոր չի։ Կարևորը այն է, որ այդ բանը, բիզնեսը նա է ուզում տնօրինի։ Որտեւ ինչ եղ ասում, այն բանի պես, ակայի պես սկսեի անձի, անձի, անձի։ Ադրբեջան էլ կու գա իշխանության, այդ էլ ցանցերը հետ կու գան, անպայման հետ կու գան, այդ ցանցերը։ Հետո էլ այդ ցանցը կեղնի ժողովրդի։ Իրանք ինչ են երեք։ 100% իրանք այդ բանով են անում, բե ինչու համար։ Հենց դրա համար են անում, որ մեր էլ ցանցը կապեն Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Այդ է իրանց նպատակը։ Ուրիշ նպատակ իրանք չունեն։ Դիք մենակ հո ես չեմ, սա ամբողջ ժողովուրդը կսե։ Ու այդպես մարդ չկոր հանկարծ խոսքին ինչքան էլ կուզե ներողություն դեբիլ լինի, ինքը այդ քայլերը լրիվ հասկանում, որ իրանք հենց այդ ուղղությամբ են։